Կյանքում ամենաթան հիշողությունները մեր մանկության հիշողություններն են։ Ավելի ճիշտ, հուշն այն ամենի մասին, ինչն արդեն վաղուց անցել է։ Ասում են, երեխան ի սկզբանե մաքուր թուղթ է, եւ այդ թղթի վրա անջնջելի հետք են թողնում ծնողները, հետո թերևս ուսուցիչները։ Որպես կյանքի նոր փուլի սկիզբ, շատ կարևոր է, թե ինչպիսին է առաջին ուսուցիչը։ Լորում ասպետ Արթուր Նալբանդյանը խոստովանում է, շատ հաճախ է հիշում իր առաջին ուսուցչին։ Ընկեր Հովանիսյանն անջնջելի հետք է թողել մարզի ղեկավարի կյանքում, ինչպես յուրաքանչյուր աշակերտի համար իր առաջին ուսուցիչը։ Իհարկե, իմ ամենաառաջին ուսուցչին ես չեմ կարող մոռանալ, ընկեր Հովանիսյանին, որին շատ սիրում եմ, եւ պետք է ասեմ, որ ինքը իմ կյանքում մեծ դեր եւ նշանակություն ունեցավ։ Եվ փառք եմ տալու Աստծուն, որ հենց ընկեր Հովանիսյանն էր իմ առաջին ուսուցիչը։ Այս մասով ես ոչ միայն իմ առաջին ուսուցչին, այլ իմ դպրոցի բոլոր ուսուցիչներին հիշում եմ եւ հարգանքով վերաբերվում։ Ցավոք սրտի տարիներ անցան եւ նրանց մի մասը մեզ հետ չի, բայց պետք է ասեմ, որ այսօրը բոլոր իմ ուսուցիչներին եւ մեծ ուրախությամբ եւ հարգանքով եմ մոտենում։ Եվ անկախ քեզանից դու մի պահ ընկնում ես քո հիշողությունների գիրկը, փորձում ես քո դպրոցական տարիները հիշել, փորձում ես հիշել ուսուցիչների հետ անցկացրած դասերը եւ այն օրերը, էքսկուրսիաները, այնպես որ հիշողությունները իմ մեջ վառեն եւ շատ ուրախ եւ ցանկացած նմանատիպ տոն իմ տրամադրությունը կրկնապատկվում է։ Ուսուցիչների օրվան նվիրված հանդիսավոր միջոցառում էր կազմակերպվել Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում։ Մարզի տարբեր համայնքներից հրավիրված վաստակաշատ մանկավարժներին շնորհավորեցին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, գուգահաց թեմի առաջ շնորհ Տերսեպու արքեպիսկոպոս Ջուլջյանը, կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության պետ Մինաս Սայդյանը, գուգահաց թեմի առաջ շնորհը եւս իր հիշողություններով անկեղծացավ, նշելով, որ հայ քրիստոնյան մշտապես հատուկ հարգանքով է վերաբերել իր ուսուցիչներին, իրեն կրթող ու դաստիարակող մարդկանց։ Ագամայից այս օրը ես էլ հիշեցի իմ ուսուցիչներին, երբ ասացին, որ այսօր ուսուցչի տոնի կաբակցությամբ պետք է հանդիպենք, եւ հիշեցի իմ հայ գրականության ուսուցչին տղամարդեր եւ հայոց լեզվի ուսուցչին, ապա հայ ժողովրդի պատմության ուսուցչին, եւ այդ ճիշտ հերթով հիշեցի, թե ով ինչ թողեց, ինչ ազդեցություն թողեց իմ վրա եւ ինչ հետք թողեց իմ հոգում ու մտքում, եւ անդրադարձա մի բան, որ իմ ծնողների զուգահեր, երբ նրանց երբ հիշում եմ, մշտապես հիշում եմ նաև իմ ուսուցիչների խոսքերը, խրատները, իրենց դաստիարակչական մեթոդները։ Դերբազանի օրհնության խոսքին հաջորդեց պարգևատրումը մարզի վաստակաշատ մանկավարժներին։ Արթուր Նալբանդյանը նշում է, որ ամենադժվարն ընտրությունն է եղել։ Մարզի 162 դպրոցներում, կրթական հաստատություններում, քոլեջներում շատ ու շատ են վաստակի արժանի մանկավարժները։ Ներկաներին մարզի ղեկավարը անուն առանուն է շնորհավորում, հանձնում նվերներն ու շնորհակալագրերը մաղթելով բեղուն գործունեություն։ Յուրաքանչյուր մասնագիտական տոն պետք է ճիշտ տեղում եւ ճիշտ ժամանակին նշվի։ Առավել ուսուցիչներին է պետք է նշվի, որովհետև յուրաքանչյուր մարդ, հայ մարդ, ով անցել է այս ճանապարհով, համոզված եմ ու վստահ, որ ուսուցիչների նկատմամբ մեծ հարգանք ու սեր ունի։ Դրա համար ուսուցիչներին առանձնահատուկ ուշադրության կենտրոնում պետք է պահել։ Ես մաղթում եմ բոլոր ուսուցիչներին հարգանք, սեր, ուշադրություն բոլորի կողմից, արժանի են բոլորը։ Կարևոր չի, մեծ կոլեկտիվից միայն ես եմ, բոլորին մաղթում եմ այսօր օրը բարեկեցություն, ուշադրություն, հասարակության բոլոր խավերի կողմից, չէ՞ որ նրանց բոլոր երեխաներն են մեր ձեռքի տակ աճում, մեծանում, եւ ես գոհ եմ անում, երբ իմ դասաները ավարտում են դպրոց ու լավ մարդ են դառնում, ես գոհ եմ։ Ով ինչ հնարավորությունի դա է սովորում։ Աշխատում ենք առանց ակնկալիքների, բայց որ ոգևորությունը կա, շնորհակալությունը կա, արդեն պարտադրում է դա։ Հետո նաև բաժակներն են զարգվում, շնորհավոր տոնը դլորեցի ուսուցիչ, եւս մեկ անգամ նշելով։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։